համակարգերի եւ համախմբերի հասկացությունը Նախ տանք համախմբի սահմանումը Ա Բ բանաձևերի համախումբ կամ տրամաբանական գումար կոչվում է Ա կամ Բ բանաձևը Ա Բ բանաձևերի համախումբը նշանակվում է հետևյալ տեսքով որտեղ Ա Բ բանաձևերը կոչվում են համախմբի բաղադրիչներ Բանաձևերի համախմբի լուծում է կոչվում այն թիվը կամ թվերը, որը լուծում է այդ բանաձևերից գոնե մեկի համար։ Բանաձևերի համախմբի լուծումների բազմությունը հավասար է այդ բանաձևերի լուծումների բազմությունների միավորմանը։ Մասնավորապես, եթե Ա բանաձևի լուծումների բազմությունն է Ա, իսկ Բ բանաձևի լուծումների բազմությունն է Բ, ապա Ա Բ համախմբի լուծումների բազմությունը կլինի Ա միավորում Բ։ Այժմ տանք համակարգի սահմանումը։ Ա Բ բանաձևերի համակարգ կամ տրամաբանական արտադրյալ կոչվում է Ա եւ Բ բանաձևը։ Բանաձևերի համակարգը նշանակվում է հետևյալ կերպ, որտեղ Ան եւ Բ-ն համարվում են համակարգի բաղադրիչներ։ Բանաձևերի համակարգի լուծում է կոչվում այն թիվը կամ թվերը, որը միաժամանակ լուծում է այդ բանաձևերից յուրաքանչյուրի համար։ Հետևապես, բանաձևերի համակարգի լուծումների բազմությունը հավասար է այդ բանաձևերի լուծումների բազմությունների հատմանը։ Մասնավորապես, եթե Ա բանաձևի լուծումների բազմությունն է Ա, իսկ Բ բանաձևի լուծումների բազմությունն է Բ, ապա համակարգի լուծումների բազմությունը կլինի Ա հատում Բ։ 4-ակուսային հավասարումների եւ անհավասարումների համախմբերի լուծումը 4-ակուսային հավասարումների եւ անհավասարումների համախումբ կոչվում է այն համախումբը, որի բաղադրիչները 4-ակուսային հավասարումներ եւ անհավասարումներ են։ Համախմբի լուծումը կարելի է կատարել հետևյալ ալգորիթմի քայլերով։ 1 անհայտով հավասարումների, անհավասարումների կամ ոչ խիստ անհավասարումների համախումբը կարելի է լուծել հետևյալ կերպ։ Առաջին՝ լուծել տվյալ համախմբի մեջ մտնող յուրաքանչյուր բանաձևը, հավասարումը, անհավասարումը կամ ոչ խիստ անհավասարումը առանձին-առանձին։ Եվ երկրորդ՝ հաշվի առնելով, որ համախմբի լուծումների բազմությունը հավասար է նրա մեջ մտնող բանաձևերի լուծումների բազմությունների միավորմանը, որոշել համախմբի մեջ մտնող բանաձևերի արդեն ստացած լուծումների բազմությունների միավորումը։ Այդ միավորումից ստացված բազմությունն էլ կլինի տրված համախմբի լուծումների բազմությունը։ 4-ակուսային հավասարումների եւ անհավասարումների համակարգերի լուծումը 4-ակուսային հավասարումների եւ անհավասարումների համակարգ կոչվում է այն համակարգը, որի բաղադրիչները հանդիսանում են 4-ակուսային հավասարումներ կամ անհավասարումներ։ Համակարգերի լուծման ալգորիթմը քիչ է տարբերվում համախմբերի լուծման ալգորիթմից։ 1 անհայտով հավասարումների, անհավասարումների կամ ոչ խիստ անհավասարումների համակարգը կարելի է լուծել
հետևյալ ալգորիթմով։ Առաջին՝ լուծել տվյալ համակարգի մեջ մտնող յուրաքանչյուր բանաձևը, դա կլինի հավասարում, անհավասարում կամ ոչ խիստ անհավասարում, առանձին առանձին։ Երկրորդ՝ հաշվի առնելով, որ համակարգի լուծումների բազմությունը հավասար է նրա մեջ մտնող բանաձևերի լուծումների բազմությունների հատմանը, որոշել համակարգի մեջ մտնող բանաձևերի արդեն ստացված լուծումների բազմությունների հատումը։ Այդ հատումից ստացված բազմությունն էլ կլինի տրված համակարգի լուծումների բազմությունը։